Ամբողջ կյանքս համայնքներ եմ սարքել։ Չեմ էլ հասկացել, որ դա համայնքներ են։ Այն ժամանակ ու էներգիան, որ դնում եմ մեմի վրա, համայնքների վրա, դրանք շատ լուրջ, շատ-շատ լուրջ հարվածում են իմ ֆինանսներին։ Թոփ վերևի մակարդակի ղեկավար փոխարինելը իր տարեկան միջին աշխատավարձից 2.5 անգամ ավելի թանկ է ընկերության համար, քան եթե ինքը մնար։ Այս ընթացքում նյուժելի դու չես ձեռք բերել մի հմտություն, որ դու կարողանաս մոնետիզացնես։ Կողքից որ նայում ես, ուղղակի կողքի հայացք, ամեն ինչ բավականին հեշտ ու սահուն է թվում։ Ամեն sub topic-ի տակ երևի մի 10 դեպք եմ ունեցել, որից 6-7-ը բավականին դառն են եղել։ Միանշանակ չի եղել մեր այդ խմբի մուտքը գյուղ, կասկածում էին, ըստ որտեղ են մեզ գցում, հա։ Ահռելի բաց կա սա գիտակցելու եւ հետո նաեւ իրագործելու։ Մեր մոտ իրար ցավով ապրող գաղափարական, չգիտեմ, արժեքային թիմ ա, արի։ Այդ էմոցիոնալ հյուծվածությունը վարակիչ էֆեկտ ունի։ Եվ ես կապացուցեմ, որ քո հետադարձ կապը լսվում է։ Մարդիկ իրար են ավելի վստահում, քան սոցմեդիայում տեսած թանկանոց եւ գունավոր բաներներին, էլի։ Անկեղծորեն անհամբեր սպասում էի այս զրույցին։